Նրան տապանի հյուրն է քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանը։ Պարոն Օրդուխանյան, հունիսի 20-ին ինչպիսի խորհրդարան ձևավորվեց Հայաստանում եւ ինչու է Ռոբերտ Քոչարյանը կանխատեսում, որ այն երկար կյանք չի ունենա։ Նախ այդ հարցին պատասխանելու համար եկեք մի փոքր համեմատություն կատարենք, որովհետեւ եթե մենք ուզում ենք հասկանալ ինչպիսին է խորհրդարանը, պետք է գոնե համեմատենք նախորդի հետ։ Եվ նախորդի համեմատ ինչ փոփոխվեց այս խորհրդարանում, այս նոր գումարման փոփոխվեց բացառապես ընդդիմությունը։ Սովորաբար ընտրությունները լինում են իշխանության փոփոխության համար, բայց այս ընտրությունների արդյունքում փոփոխվեց ընդդիմությունը եւ ըստ էության իշխանության ձայները եւ մանդատները այդ առումով նվազեցին եւ խորհրդան մուտք գործեցին բացառապես պրոռուսական կողմնորոշում ունեցող ընդդիմադիր քաղաքական միավորներ, որոնցից երկրորդ ուժը խորհրդարանում Ռուսաստանի հետ խորը ավելի այսպես խորքային ինտեգրացիայի մասին էր խոսում եւ երկրորդ ուժի ղեկավարն էլ իրեն համարում էր կադրային չեկիստ։ Այսինքն մենք ունենք ըստ էության այսպիսի խորհրդարան, որը նախորդի համեմատ կարծում եմ շատ ավելի անշարժ է լինելու, ստագնանտ է լինելու, այսինքն կորցնելու է ճկունությունը, որովհետև խորհրդարանական համակարգում քաղաքական կայունությունը եւ ճկունությունը հիմնվում է բացառապես հավասարակշռված խորհրդարանի վրա։ Հավասարակշռված ասելով, ես նկատի ունեմ ուժերի հաշվեկշիռը եւ նաեւ գաղափարախոսական արտաքին քաղաքական վեկտորները այդ ուժերի։ Հսա գիտեք ինչի է նման, ինչպես ենթադրենք մեքենան, որի անիվները հավասարակշռված չեն, թափ հավաքելիս, արագություն հավաքելիս սկսում է այսպես թափ տալ, հա, ինչպես ասում են ժողովրդական լեզվով, այդպես էլ այս խորհրդարանն է լինելու, երբ ֆորս մաժորային իրավիճակներում պետության համար վճռորոշ պահերին սկսելու է գնալ պերմանենտ անկայունության, ինչի նախանշանները այսօր էլ կան, եւ այդ նախանշանները դրսևորվում են հետեւյալ, այսպես ասենք, հա, կանխատեսելի գործընթացներում, ինչպիսիք են օրինակ ընտրության արդյունքների հարցը վիճարկել սահմանադրական դատարանում, որը պատրաստվում են անել ընդդիմադիր քաղաքական ուժերը եւ խոսում են վերցնելով մանդատները նաեւ պայքարել փողոցում, շարունակել փողոցում պայքարը։ Այստեղ հարց է առաջանում, եթե պետք է պայքարեն կրկին փողոցում, ինչու են վերցնում մանդատները, եւ բնականաբար սրանք նախանշաններն են արդեն այն կայունության, եւ ես վստահ եմ ցավոք սրտի նոր քաղաքական ճգնաժամերի, որոնք կարող են առաջացվել արդեն օգտագործելով այս լծակները, եւ այս ամենը ըստ էության Հայաստանի պետական շահերի սպասարկման հետ որևէ ձևով ուղղակի առնչություն չունի, այսինքն ներքին լարվածությունը կլինի եւ խորհրդարանում, պատկերացրեք ուղղակի այն ուժերը, որոնք նույնիսկ վերջին անձնական բնույթի հայհոյանքներ են հնչեցնում մեկը մյուսի հասցեին, այսօր խորհրդարանում մեկ հարկի տակ պետք է աշխատեն, ուժեր ընդդիմադիր, որոնք ժողովրդի մի հատվածին անվանում էին ժեղ եւ այլն, ազգի մի հատվածին նման բնորոշումներ էին տալիս, այսօր ազգային ժողովում են հայտնվել, եւ իրագդրությունը հասկանալու պարագայում է միայն հնարավոր պատկերացնել, թե ինչպիսի խորհրդարան ենք մենք ունենալու, ինչպիսի բովանդակությամբ, դժվար թե նրանք գնան կառուցողական ճանապարով, եւ այսպես, հա, իշխանություն եւ ընդդիմություն մեկ-մեկ ու օգնելով Հայաստանի Հանրապետության պետական ազգային շահերը առաջմղեն, այստեղ լինելու է զուտ ներքին քաղաքական գզվրտոց, այսպես ասենք, եւ բնականաբար այն հարցերը, որոնք որ հնարավոր չլինի խորհրդանում լուծել, միանգամից այսպես ենք հրահրելու է փողոցային պայքար, ինչին նրանք պատրաստվում են, եւ այս ամենը Հայաստանը կրկին տանելու է ցնցումների։ Ավելին ասեմ, եթե սահմանադրական դատարան չէին դիմելու, ապա հուլիսի 5-ին պետք է արդեն առաջին նիստը գումարվեր, բայց դիմելով նաև հետաձգվում է այս պրոցեսը, սա նշանակում է, որ մենք եւս մի քանի շաբաթ ըստ էության ընտրություններից հետո չենք ունենա նոր ձևավորված խորհրդարան, որը կաշխատի, եւ իրադրությունը մեզ ցույց է տալիս հետեւյալը, ինչ ունենք մենք այսօր, որպեսզի մենք իրապես հասկանանք իրավիճակը, մենք ունենք այսօր
ըստ էության խարխլված բանակ Զինուշ, մենք այսօր ունենք գլխատված ըստ էության արտաքին գործերի նախարարություն, այսինքն դիվանագիտական կորպուս, մենք այսօր չունենք ընտրությունից հետո արդեն իսկ գործող խորհրդարան, սրանք պետության հիմնասյուներն են, մենք բոլորս լավ հասկանում ենք, արտգործնախարարությունը որպես արտաքին քաղաքականության եւ հարավարեկշռման այս կարևոր ինստիտուտը զինված ուժերը մեր անվտանգության երաշխավորը եւ խորհրդարանը, խորհրդարանական համակարգում այս բոլորի հիմնասյունը ըստ էության եւ այս պայմաններում կանխատեսումներ կատարել քաղաքական ճգնաժամի հաղթահարման մասին, սա բացառապես քաղաքական գնահատական է, ես կարծում եմ, քանի որ քաղաքագիտությունը վաղուց եւ ըստ էության հակառակն է ապացուցել։ Մի բան էլ հավելեմ, այս ամենի մեջ կա մի դրական նաեւ կողմ, խոսքը վերաբերում է ընտրությունների ընթացքին ըստ էության, որը նաեւ արևմտյան պետությունների կողմից ճանաչվեց որպես ժողովրդավարական գործընթաց, սա իհարկե ողջունելի է, բայց կրկի հղում անելով քաղաքագիտությանը նշեմ, որ առանց էքսեսների ընտրությունները, այսինքն ժողովրդավարական ընտրությունները դեռևս արդյունավետ խորհրդարանի երաշխիք չեն, դա նշանակում է, որ ժողովրդավարական ընտրությունը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է պետության կենսունակության և նաև նրա կայունության համար, իսկ արդեն այն նախընթացը դատողությունները, որոնք որ արեցի կապված ապակայունացման հետ, դրանք իսկապես հետապնդելու են քաղաքական նպատակները։ Ինչ սպասել սահմանադրական դատարանից, կարծիք կա, որ այսպիսի ձայների տարբերության պարագայում սահմանադրական դատարանը չի կարող այլ որոշում կայացնել։ Նախ հաշվի առնենք, որ ձայների տարբերությունը իրապես բավականին մեծ է, երկրորդը դիտորդական առաքելությունները իրենց արձագանքում նշեցին եւ այդ թվում արևմտյան եւ ոչ արևմտյան այն հանգամանքը, որ այո, որոշակի կեղծիքներ եղել են, բայց դրանք էական ազդեցություն չեն կարող ունենալ վերջնական արդյունքների վրա, իդեպ այս եզրակացությունը եղել է եւ բոլոր ըստ էության նախորդ ընտրությունների պարագայում, թերևս միայն 2018 թվականի արտերտ խորհրդանական ընտրություններ, որի արդյունքները ըստ էության շատ ավելի դրական գնահատվեցին այս տեսանկյունից, իսկ ինչ սպասել սահմանադրական դատարանից, սահմանադրական դատարանը արդյոք հաշվի կառնի դրանք ըստ էության քաղաքական գնահատականներ են միջազգային եւ տեղական բնույթի իրավական պրոցեսները, մենք ուղղակի հիշենք, որ մեր սահմանադրական դատարանը, այսպես ճակերտներում ասենք, անակնկալներ մատուցել սիրում է այս տեսանկյունից եւ դժվար է ասել, թե ինչ որոշում կկայացնի այդ առումով, սա կախված է նաեւ այն փաստական նյութերից, որոնք ներկայացվելու են ի լրում են այն բողոքների վիճարկելու ընտրության արդյունքները, սա կլինի տևական պրոցես, կարծում եմ մոտ 2 շաբաթ կտևի, դրանից հետո իհարկե սահմանադրական դատարանը կհրապարակի իր եզրակացությունը եւ եթե նոր ընտրություն չի նշանակվելու կամ երկրորդ փուլ չի լինելու, ապա այս կոնֆիգուրացիայով խորհրդարանը սկսելու է աշխատել եւ մի բանի վրա էլ ուշադրություն դարձնենք, որ ըստ էության իշխող ուժը, այսինքն քաղաքական մեծամասնությունը այնտեղ մեկ մանդատի խնդիր առաջացավ, որպեսզի կարողանար լիարժեքորեն որքանով այսօրվա վերլուծություններն են թույլ տալիս ենթադրել, որտեվ երկ այսպես հակասական տեսակետներ կան, բայց սահմանադրական օրենքների եւ փոփոխությունների մասով կարծես թե այդ մանդատը պակասելու է եւ սա նույնպես խոչընդոտ է հանդիսանալու, կարծում եմ։ Քաղաքացիական պայմանագիրը այս ընտրություններում 600 000-ից ավելի ձայն է հավաքել, այդ ուժի ներկայացուցիչները դա գնահատում են որպես հաղթանակ, բայց այս հաղթանակ բնորոշմանը կա հակադարձում, ասում են, ի՞նչ հաղթանակ, եթե խորհրդարանում հայտնվեցին նախկին համակարգը, մերժված համակարգը ներկայացնող ուժերը, դուք կիսում եք այս կարծիքը։ Քաղաքական տեսանկյունից իհարկե դա հաղթանակ է, որովհետև եթե խորհրդարանը մեծամասնություն է ստանում որևէ ուժ, դա արդեն հաղթանակ է, երկրի նախորդի համեմատ բավականին ցածր էին, որովհետև մենք հիշում ենք տոկոսները նախորդ ընտրություններին շատ բարձր էին, բայց նույնիսկ ունենալով այդ բարձր տոկոսները քաղաքական մեծամասնությունը բազմաթիվ խնդիրներ, որոնք անհրաժեշտ էր լուծել, որպեսզի այս քաղաքական ճգնաժամի առջև մենք չհայտնվենք, ըստ էության այդքան հետևողական չեղավ այդ հարցերում, եւ այսօր կրկին լինելով քաղաքական մեծամասնություն ունելի ավելի պակաս քվեներ,
դա նշանակում է, որ նախորդ համեմատ լեգիտիմության որոշակի անկում է գրանցվել, բայց այստեղ շատ ավելի հետաքրքիրը կրկնեմ ընդդիմության փոփոխությունն է, որովհետև նախորդ խորհրդանում էլ երեք ուշկային, այս խորհրդանում էլ երեք ուշկային, և ստացվեց այնպես, որ ընդդիմադիր բևեռը փոփոխվեց, և այս բևեռը հենց այն բևեռն էր, որը ամենախորքային, ամենա, այսպես ասենք, հետևողական ձևով էր քննադատում այս իշխանությանը, նրան տալով նաև բազմաթիվ բնորոշումներ կապված կապիտուլյացիայի հետ, հողերը հանձնելու հետ եւ այլն եւ այլն, եւ այս խոսույթը խորհրդարանում խնդրահարույց իրավիճակ է ստեղծելու, ես վստահ, այսինքն կառուցողական խորհրդարան չի լինի ցավոք սրտի, չնայած սա իհարկե մենք ընդունենք, որ մեր ժողովրդի ընտրություններին մասնակցած հատվածի, այսպես ասենք, հա, որոշումն է այս կոնֆիգուրացիան, եթե իհարկե միջամտություններ չեն եղել այդ իմաստով, բայց ինչևէ իհարկե շատ ավելի նպատակահարմար կլիներ, որպեսզի խորհրդանում հայտնվեին հեղափոխության արժեքները պաշտպանած ուժեր, գոնե որոշակի ներկայություն ունենային, որ մենք կարողանայինք ասել այդ իմաստով հեղափոխությունը չնահանջեց, որտեվ այս պարագայում սա կարելի է ընդունել հեղափոխության որպես նահանջ, որովհետև իրենք ասում էին նախկինների վերադարձ չի լինելու, այսօր իրենց ձևակերպմամբ նախկինները խորհրդարանական ընդդիմություն են, այսինքն եթե նախկինում չունեին մանդատ ներկայացուցչական եւ անձեռնմխելիության մանդատ, այսօր այդ ուժերը ունեն անձեռնմխելիության մանդատ եւ խորհրդանում են, այս իմաստով սա նահանջ է, նախորդ, այսպես ասեմ, հա, մինչև այս պրոցեսները, նո ակադեմիական քաղաքագետները հայտնում էին տեսակետ, և դա հիմնավորված էր հետևյալ դրույթով, որ ժողովրդավարության ամրապնդումը ըստ էության պետք է ամուր բռունցքի քաղաքականության միջոցով, այսինքն հաճախ նման իրավիճակներում հնարավոր չէ այդպես փափուկ մեթոդներով ժողովրդավարություն հաստատել, և այս ընտրությունների արդյունքում մենք տեսանք, որ այդ պնդումները ճիշտ էին, որովհետև իշխանությունը իր թավշյա քաղաքականությամբ ըստ էության անուղակիորեն ստացվում է այդ մերժված ուժերի, այդ քաղաքական անցյալի, Հայաստանի կողոպված անցյալի հետ կապված միավորների ըստ էության մի մասով նաև վերարտադրեց խորհրդանում, և նրանք այսօր ունենալով իրենց ընտրազանգվածը ներկայացնում են հասարակության այդ հատվածին խորհրդարանում։ Նոր ձևավորված խորհրդարանը, քանի որ դուք համեմատեցիք նախորդի հետ, կա ինչ-որ համատեքստ, որտեղ մենք կարող ենք ասել այս խորհրդարանը ավելի լավն է, քան նախորդը։ Ես կարծում եմ, որ այս խորհրդարանը, նույն քանի դեռ չի աշխատել, իհարկե սրանք նախնական դատողություններ են, բայց չի կարող լինել ավելի լավը, քան նախորդն է, այն պատճառով, որ նախ մի քանի չափանիշներով հասկանանք, այսինքն լավ և վատ ասելը դրանք հարաբերական են, հասկանանք Հայաստանի ինքնիշխանության, ամենակարևորը ես կարծում եմ դա է, ինքնիշխանության պաշտպանության տեսանկյունից ինչպիսի դիրքորոշում ունեն, և երբ մենք այս հարցը օրակարգ ենք բերում, ինչպիսին է մոտեցումը այդ ուժերի Հայաստանի ինքնիշխանության պաշտպանության տեսանկյունից, մենք հիշեցնեմ, արդեն ասացի, այդ ուժերը կողմ են Հայաստանի օտար պետության, այս պարագայում Ռուսաստանի հետ ավելի իհարկե իրենց դաշնակցային հարաբերությունների շրջանակներում, բայց դրանք շատ տարբեր պատկերացումներ են, ավելի խորը ինտեգրել այդ պետությանը, և սրանից խորը ինտեգրումը պարզ է, որ արդեն ինքնիշխանության հաշվին է լինելու շատ ավելին, որովհետև այսօր կրկնեմ մեր բանակը ըստ էության խարխուլ վիճակում է, այս հետպատերազմական վիճակ, ուրեմն պայմաններում մենք պետք է հնարավորինս փորձեինք կայունացնել և ոտքի կանգնեցնել, դե մենք զբաղվեցինք ներքին քաղաքական հարցերով, փողոցից մարդիկ տուն չէին գնում և ինչ-որ բաներ էին պահանջում, արդյունքում եղան ընտրություններ, բայց այդ ընթացքում ինչ տեղի ունեցավ, թշնամին մխրճվեց արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, սա կարևոր ցուցիչ է, այդ ընթացքում ինչ տեղի ունեցավ, հայ դիվանագետները մի պահ որոշեցին, որ պետք է հրաժարվեն իրենց դիվանագիտական առաքելությունից, և այդ բոլորը ինքնիշխանության տարեր են, և հետևապես այդ տարերում մենք զիջումներ ունեցանք, հիմա դրանք պետք է ինչ-որ բանով լրացնել, տեսեք ադրբեջանական
զորավիրեն զորամիավորում, ինչ որ ես դուրս չեն եկել Հայաստանի սուվերեն տարածքից, եւ եթե առաջին օրերին այսպես կար ընդգծված վերաբերմունք նրանց դուրս շպրտելու, այսօր կարծես քաղաքական գործիչները այդքան էլ այդ հարցի մասին չեն խոսում, այդ թվում եւ ընդդիմադիրները, որոնք մեղադրում էին իշխանություններին, չէ՞, ուրեմն հողեր հանձնելու, Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանել չկարողանալու մեջ, նրանք էլ են լուր, կարծես թե սա, այսպես ասենք, հա, ինչ որ դարձավ արդեն նորմալ մի իրավիճակ, եւ կարծում եմ, այո, ինչու է սա արվում, սա արվում է երևի թե այն պատճառով, որ օտար ռազմական ներկայություն ապահովի մեր սահմանը, որտեղ եթե նրանք հետ քաշվեն, դրա անհրաժեշտությունը չէր առաջանալու։ Բայց քանի որ ադրբեջանական զինված խմբերը հետ չեն նահանջել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, դուրս չեն եկել, են ինչ որ պահանջում էր նաև արևմուտքը եւ ամենաբարձր, օրինակ Ֆրանսիան պետության նախագահի մակարդակով, ապա սա մի բանի մասին է խոսում, նրանք չեն նահանջում, որպեսի գա, ենթադրենք, այս պարագամ արդեն հայտնի է, ռուսական զինուժը եւ ըստ էության պաշտպանի մեզ։ Պաշտպանի մեզ մեր սահմանները, հետո կատարեն սահմանազատման եւ սահմանագծման այս գործընթացներ, ինչի մասին կանխավ նաև միջընտրություններ խոսվում են։ Ընտրությունների թեմայով իմ վերջին հարցը, Նիկոլ Փաշինյանը պողպատե մանդատ խնդրեց ժողովրդից, որպիսի նախկինում չկատարած խոստումները իրականություն դարձնի, օրինականություն հաստատի երկրում։ Այ ինչը կստիպի Նիկոլ Փաշինյանին այս անգամ իսկապես կատարել իր տված խոստումները։ Նախորդ իրավիճակի համեմատ, այսինքն հեղափոխության, այսօր շատ ավելի վատար իրավիճակ է։ Հայաստանը հեղափոխությունից հետո մինչ պատերազմ այլ Հայաստան էր, Հայաստանը պատերազմից հետո ամբողջությամբ այլ է, այսինքն ներքին եւ արտաքին մարտահրավերները շատ ավելի են ահագնացել, մեր խնդիրները շատ ավելի են մեծացել եւ մեր ժամանակը այդ խնդիրները լուծելու հակառակը սահմանափակվել է։ Դա նշանակում է, որ այս խոստումը պողպատե մանդատի պետք է 24 ժամ աշխատի։ Այսինքն իշխանությունը չունի իրավունք ըստ էության նահանջել իր այդ խոստումից, եթե նպատակը Հայաստանը կայունացման բերելն է, եթե նպատակը Հայաստանի նոր շունչ հաղորդելն է, որովհետև առանց այդ պողպատե մանդատի, եւ սա ենթադրվում է օրենքի շրջանակներում կիրառություններ, այսինքն սրանք չեն ենթադրում ապօրինություններ կամ այո օրինազանցություններ, իհարկե լավ կներ, որ նախկինում դրանք արվեն եւ այս ճգնաժամի առջեւ մենք չհայտնվենք, բայց հիմա եղել այն, ինչ եղել է, հավատանք, որ իշխանությունը հասկացել է իր սխալները եւ այսօր փորձելու է այդ մանդատով ըստ էության պողպատե լուծեր հարցերը, արդյոք արվում են որոշակի քայլեր, նկատելի են որոշակի այսպես քայլեր, արդյոք դրանք բավարար են, այո, բավարար չեն այս պահին, իսկ ինչու բավարար չեն, որովհետև խորհրդարանը դեռ լիարժեք չի գործում, այսինքն քաղաքական պրոցեսը ինքնին դեռևս այս ընտրությունից հետո մեկնարկ չի ստացել եւ ընդդիմությունը ամեն ինչ անում է, որպեսզի այդ պրոցեսը ձգձգվի այնքան, որ կրկին հիասթափություն առաջանա այդ իմաստով, որտեղ իրենք հայտարարեցին, չէ՞, 1.5 տարի անց նոր արտերտ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու մասին, դա ինչ է նշանակում, նշանակում, որ մենք 1.5 տարի առնվազն կրկին անկայունությունների եւ ցնցումների վիճակում ենք լինելու ներքին քաղաքականության տեսանկյունից, եւ սա փաստում է այն մասին, որ այդ ուժերի նպատակը ամենևին Հայաստանին կայունություն բերելը չէ։ Եթե դուք պետք է ցնցեիք Հայաստանը, ինչու եք մասնակցում ընտրություններին, եթե դուք պետք է վերցնեիք մանդատները, ինչու եք շարունակում պայքարը փողոցում։ Սրանք շատ տրամաբանական հարցեր են, որոնք միանգամից վեր են հանելու այդ հակասությունները եւ բերելու են այդ հիմնական նպատակը, իսկ հիմնական նպատակը այդ ուժերի Հայաստանը հնարավորինս ցնցելն է, անկայունության մեջ պահելն է, որտեղ որքան կլինի անկայուն, այնքան արտաքին ուժերը կունենան հնարավորություն իրենց շահերը իրացնել Հայաստանի Հանրապետության հաշվին։ Հետևաբար Փաշինյանի պողպատե մանդատը օր ու գիշեր 24 ժամ պետք է աշխատի։ Պարոն Նորդուխանյան, պատերազմից հետո մենք ամենուր լսում էինք, որ պարտված ղեկավարը պետք է հեռանա, նա չի կարողանա Արցախի եւ առհասարակ Հայաստանի սահմանային խնդիրների հետ կապված հարցերում արդյունավետ բանակցել, առավել եւս պաշտպանել Հայաստանի շահը։ Հիմա այս ընտրությունները այդ առումով ինչ որ բան փոխեցի։ Այս ընտրությունները, որովհետեւ մենք ենթադրում ենք, որ Նիկոլ Փաշինյանը կշարունակի պաշտոնավարել որպես երկրի ղեկավար։ Այո, որովհետեւ քաոս արշավի ժամանակ էր Նիկոլ Փաշինյանը ներկայանում որպես քաղաքացիական պայմանագրի վարչապետի թե
ինքնացու եւ ինչ է ստացվում, որ պետք է հեռանա, պետք է երկրից փախնի, տարբեր գնահատականներ հնչեցին, ժողովուրդը որոշեց, որ ոչ, չպետք է հեռանա եւ պետք է մնա եւ շարունակի աշխատել։ Վերջին հաշվով ժողովրդական պետություններում քաղաքական իշխանության հարցը որոշում է ժողովուրդը, եւ եթե ժողովուրդը կրկին նրան եւ այդ ուժին տվեց այդ քվեն, այդ մանդատը, ապա հասկանալի է, որ նա պետք է մնա, աշխատի, շարունակի, բայց չպետք է աշխատի այնպես, ինչպես նախկինում էր աշխատում, եւ հաշվի առնելով նաեւ շատ մեծ մարտահրավերներ եւ շատ ավելի վտանգավոր, որոնք չկային ըստ էության 2018 թվականին, ես կարծում եմ, որ ինքը միայն չպետք է ապավինի իր ուժի, այսպես, հնարավորություններին եւ ներուժին, եւ պետք է նաեւ լծակներ տրամադրի, ազդեցության լծակներ տրամադրի այն առողջ քաղաքական միավորներին, ներկայացուցիչներին, որոնք չանցան խորհրդարան, բայց որոնք հավատարիմ էին Հայաստանի, այսպես ասենք, կողոպուտը վերադարձնելուն, որոնք հավատարիմ են հեղափոխության իդեալներին եւ նաեւ ունեն մասնագիտական եւ որակական հմտություններ այդ իմաստով, պետք է ներգրավվի այդ մարդկանց, ես կարծում եմ, որովհետեւ մենք տեսել ենք այն թիմը, որը որ աշխատեց 3 տարի, ըստ էության չկարողացավ լիարժեքորեն հաղթահարել այն մարտահրավերները, որոնք որ ծագեցին, եւ սա մի բանի մասին է վկայում, որ այդ ներուժը բավարար չէ, եւ եթե իսկապես կա ցանկություն եւ նպատակ Հայաստանը ոտքի կանգնեցնելու, կան քաղաքական ուժեր, գործիչներ, որոնց անհրաժեշտաբար պետք է ներգրավել Հայաստանի Հանրապետության արդիականացման գործընթացում։ Անվտանգության խորհրդի քարտուղարը օրերս հայտարարել է, որ ռուս սահմանապահները տեղակայվելու են Գեղարքունիքից մինչև Սյունիք սահմանային հատվածում, այնուհետև սկսվելու է սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը, ենթադրելի է, որ երակողմ ֆորմատով։ Նաեւ այս օրերին հայկական պատվիրակություն է գործուղվել Մոսկվա, քննարկելու ռուսական կողմի հետ Հայաստանում եւս մեկ ռազմակայան տեղակայելու հարցը։ Ինչ է ստացվում, մենք չենք կարողանում հակազդել ռուսական ճնշումներին եւ ըստ էության կատարում ենք բոլոր այն ծրագրերը ռուսական, որոնք նախանշված են։ Սա ամենաբարդ հարցն է, որովհետև հիշեցնեմ, ձեզ մոտ նախորդ հարցազրույցներում էլ ես ասում էի, որ նպատակը ըստ էության կհիշեք հավանաբար երկրորդ ռազմաբազա տեղակայելն, այսինքն մեր սահմանների մուտքը, որովհետև հասկանալի է, խարխլված բանակով մենք մեր անվտանգությունը չենք կարողանալու ապահովել, եւ մեր դաշնակիցը, որը նաեւ մեր անվտանգության երաշխավորներ, ուղղակիորեն Ռուսաստանի Դաշնությունը եւ ՀԱՊԿ-ն, նրանք ձեռքերը ծալած նստեցին, հիշեցնեմ, որ նրանք միակ սուբյեկտներն էին ըստ էության, որոնք չընդունեցին Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտման փաստը, եւ սրանք արդեն հիմնավոր ենթադրությունների տեղիք էին տալիս, որոնք որ արվեցին, որ նրանց նպատակը ըստ էության հետո նոր զորքով մուտք գործելն է Հայաստան, ըստ էության այն վերածելու Ford Post-ի, եւ բնականաբար ես հիշեցնեմ հայկական կողմին իրենց նախորդ տեսակետը, այսինքն անվտանգության խորհրդի քարտուղարի այս հայտարարության եւ նախորդ տեսակետների միջև կար հստակ տարբերություն, եւ այդ տարբերությունը հետեւյալն էր. քանի դեռ ադրբեջանական զինուժը հետ չի քաշվել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, այդ հարցերը օրակարգում լինել չեն կարող։ Ես հիշեցնում եմ այն, ինչ որ իրենք են շրջանառել, հետևապես ինչ է փոխվել այսօր, արդյոք նրանք հետ են քաշվել զորքերը ադրբեջանական, որպեսզի մենք արդեն խոսենք ռուսական զորքերի տեղակայման եւ հետո սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների մասին։ Մի արեք այդ քայլը, իհարկե կան ճնշումներ, բայց եթե այդ ճնշումներին դու չես դիմադրելու, այդ ճնշումները շատ ավելի են մեծանալու։ Այսօր կանեք սա, վաղը կպահանջեն այլ բան եւ կանեք ուրիշը։ Հետևապես մեր շահերի իրացումը, քանի որ նաեւ միջազգային հանրությունը եւ ՄԱԿ-ի անվտանգության մշտական անդամներից առնվազն երկուսը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, ընդունել են ըստ էության Հայաստանի տարածքային ամբողջականության խախտման փաստը ադրբեջանական զինուժի կողմից, օգտագործեք այս հանգամանքը, օգտագործեք Միացյալ Ազգերի կազմակերպության խողովակները,
դուրս բերեք այդ զորքերին Հայաստան Հանրության սուվերեն տարածքից, հետո նոր թող օրակարգ մտնի, ենթադրենք այդ սահմանների որոշման հարցը։ Իդեպ ես նաև Ռուսաստանին հիշեցնեմ, արդյոք ինքը Ադրբեջանի այդ սահմանազատում եւ սահմանագծում իրականացրել է, որ այդ բանը պահանջում է եւ իր միջնորդությամբ եւ իր խորհրդատվությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Միա դուք ձեր սահմանների հարցը կարգավորեք, հետո նոր Հայաստանին պարտադրեք, թեկուզ անուղակիորեն կամ եւ շատ ուղակիորեն սահմանազատում եւ սահմանագծում իրականացնել Ադրբեջանի հետ։ Սա ինչ է նշանակում, որ եթե ադրբեջանական զորքերը հետ չեն քաշվելու, այդ սահմանագծումը եւ սահմանազատումը լինելու է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի հաշվին եւ ոչ հակառակը։ Մի քանի օր առաջ, երբ տարածաշրջան էին այցելել Եվրամիության 3 արտ գործնախարարները, նրանք հայտարարել են, որ Եվրամիությունը Հարավային Կովկասում չի թողնի այլ խաղացողների։ Եվ հիմա, երբ մենք տեսնում ենք, որ մենք հակված չենք արձագանքելու Եվրամիության կամ Արևմուտքի այդ ազդագներին, ի՞նչ դեր կարող է այստեղ ունենալ հասարակությունը, արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերը, ի՞նչ կարող ենք անել, որպեսզի ճնշում գործադրենք եւ ստիպենք իշխանություններին, այսպես ասած, արձագանքել այդ ամենին։ Ահ, արտաքին քաղաքականության մեջ տարբերակման, այսինքն դիվերսիֆիկացիան եւ հավասարակշռման համար անհրաժեշտ է ունենալ հավասարակշռված խորհրդարան, այնինչը ցավոք սրտի չձևավորվեց։ Սակայն, այսպես, որպեսզի այդ բացը լրացվի, վարչապետը արտախորհրդարանական ուժերի ինչ-որ մի խորհուրդ եւ այլն, այսպես մի գաղափարի մասին խոսեց ձևավորելու, բայց ես ասեմ հետեւյալը, որ այդ ձևաչափը չի կարող լինել արդյունավետ, եթե այդ արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչները որևէ ձևով ներկայացված չեն լինելու գործադիր իշխանության տարբեր թևերում, այդ թվում եւ արտաքին գործերի նախարարությունում։ Հիմա մենք Արևմուտքից ունենում ենք բազմաթիվ առաջարկներ, աջակցության մեկնված ձեռք, նույնիսկ այցեր տարածաշրջան, այդ թվում եւ Հայաստան, եւ կոնկրետ դիրքորոշումների հայտնումով, բայց մենք չունենք այսօր արտաքին գործերի նախարարություն, որը պետք է զբաղվի այդ ամենով, եւ ինչքան կձգձգվի ըստ էության արտաքին գործերի նախարարության վերա կազմավորումը ըստ էության որպես մեր արտաքին քաղաքականություն իրականացնող եւ շահերը սպասարկող մեր պետական ազգային շահերը սպասարկող մարմին, այնքան դա կաշխատի մեր շահերի դեմ, այսինքն Հայաստանի շահերը պահանջում են շատ արագ ձևավորել վերնախավը ըստ էության արտգործնախարարության եւ անցնել աշխատանքի, Հայաստանի շահերի սպասարկման աշխատանքին։ Սա կրկին անգամ փաստում է այն միտումը, որ այստեղ հավանաբար կա միտում ըստ էության թուլացնել բանակը, քայքայել արտգործնախարարությունը եւ հետո ստանալ Հայաստանի ինքնիշխանությունը։ Ակնարկում եք Ռուսաստանի կողմից է արվում, այսինքն արտգործնախարարությունը գլխատվեց հենց Ռուսաստանի պահանջով կամ թելադրումով։ Հիմա եթե այն մարդիկ, ովքեր հրաժարական տվեցին, հստակ հայտնեին, որովհետեւ ակնարկներ արեցին, թե ինչի համար են հրաժարական տալիս, բայց մինչև վերջ չասացին, թե որն է պատճառը, մենք կկարողանայինք այդ հարցին պատասխանել, սա արտաքին ճնշման ներքո արված գործողություն էր, թե ուղակի, բայց քաղաքականության մեջ երբեք պատահականություններ չեն լինում, սա հիշեցնեմ, եւ բնականաբար այդ ամենի համար եղել են եւ կան խորքային պատճառներ, եւ կարծում եմ կան նաեւ խորքային պատճառներ, որ արդեն մեկ ամսից հավանաբար ավել կլինի, որ մեր արտաքին գործերի նախարարությունը չունի նախարար, փոխնախարարներ եւ այլն եւ այլն։ Այսինքն այս իշխանությունը շատ արագ պետք է ռեֆորմներ անի, չվախենա ներգրավել այն ուժերի ներկայացուցիչներին, որոնք թեկուզ իրենց տեսակետներով եւ քաղաքականությամբ հակադրվել են կամ հակադրվում են ռուսական շահերին, դա շատ նորմալ է, որովհետև մեզ համար կարևորը Հայաստանի շահի պաշտպանությունն է եւ ոչ թե օտարի շահերի սպասարկումն է, որովհետև եթե ինքը չի կարող խոսել, պետք է լինեն ուժեր, որոնք իշխանության փոխարեն կխոսեն եւ կկարողանան բալանսավորել, որ ինքը ունենա հնարավորություն, երբ իրեն ինչ-որ բան են պարտադրում, ասի գիտեք ինչ, կան քաղաքական միավորներ, որոնք ունեն այլ տեսակետ, եւ ես չեմ կարող հաշվի չառնել նաեւ մեր ժողովրդին ներկայացնող այդ հատվածի
տեսակետներ, հետևապես դա նրան կհաղորդի ճկունություն արտաքին քաղաքականության մեջ, որովհետև այս խորհրդարանը ընդհանրապես կորցրել է, սպառել է Հայաստանի ճկունությունը արտաքին քաղաքականության մեջ, եւ միակ լուծումը գործադիրում կարծում եմ նման քաղաքական գործիչներին, որոնք նաև տարբերվում են իրենց հայացքներով, ներգրավվելն է եւ փորձել բալանսավորել Հայաստանի շահերը։